Մարտի 16-ին կայացած Երևանի ավականո հերթական իստոմ միաձայն կվերկցի համաստատվել է Երևան քաղաքի 2011 թվականի բյուջեի կատարման հաշվետվությունը համաձայնվորի ծախսերի կատարողականը կազմել է 83.5% Երևանի քաղաքապետի տեղակալ Վահեն Նիկոյանը հաշվետվությունը առաջ ներկայացնելիս նաև նշել է որ 2011 թվականի բյուջեի բարդ քեր չեն ողնվել եւ վաստացի կատարողականի ծամաններում բոլոր ստանցած պարտավորությունները ամբողջությամ ֆինանսավորվել են ավականո եկալ որոշումը հավանություն է տրվել Երևանի քաղաքապետի 2011 թվականի դեկտ Համապակտված <K> պատասխանատվությամբ ընկերության կողմից ներկայացված առաջարկին՝ պահանջի իրավունքի իզիճման եւ բնակարանի ձերկբերման պայմանագրի նախագծին հավանություն տալու մասին եւ պայմանագիր կնքելու լիազորություններ տալու մասին որոշումներին ներկայացնելով որոշման նախագիծը քաղաքապետարանի աշխատակազմի իրավաբանական վարչության պետը նշել է որ գապը բնակշին եւ գրադինվեստ սպբ-ների կողմից 2004-2005 թվականների ընթացքում ģերակահանրային շահճանաչված տարածքների ձերկբերման եւ իրացման գործընթացի ժամանակ առաջին եկել հայաստանի հանրապետության անունից ստանձ որոնց արդյունքում առաջացել են բազմաթիվ բողոքներ եւ դժգոհություններ։ Խնդրի հնարավոր լուծման նպատակով Երևանի քաղաքապետը հաշվի առնելով քաղաքապետարանի ուղված Հայաստանի Հանրապետության Կառավարության աշխատակազմի ըգեկավարի գրությունը, ինչպես նաեւ այն հանգամանքը, որ քննարկվող դրամական միջոցների ստացման հիմք candle ծող պայմանագրերը կնկվել են, Հայաստանի Հանրապետության անունից անդես եկած Երևանի քաղաքապետարանի աշխատակազմ պետական կառավարչական հիմնարկի կոգմից առաջարկել է վերանշված դատական ակտերի հիմքով Երևանի քաղաքապետարանի բյուջե գ ացուցի հետ կողքերով համապատասխան պայմանագիր։ Անդրադառնալով ներկայացված հարցին Երևանի քաղաքապետ Տարուն Մարկարյանը նշել է, որ վերոնշյալ ընկերություններից դուրսել են նաև մայրաքաղաքի բազմաթիվ բնակիչներ։ Ինձև Երևան համայնքի եւ մեր կողմից ամեն ինչ պետք է կատարենք, որ մեր քաղաքացիների իրավունքները պաշտպանենք, որ կօգնենք մեր քաղաքացիները, ովքեր կորցրել են բնակարանները, կամ վճարումներ են իրականացնել այդ գազམ་ակերտությունուն միջև վերջ հետևել այս գործընթացին եւ փորձենք քահակացիների շայերը աջոց պաշտպանելով իրավունքները վերականգնել Ավականում եկալ որոշմամբ Սերտաբանություն Գիտահետազոտական ինստիտուտ Փակբաժնի Տերական Ընկերությունը անվանակոճվեց ՍՍՀՀ Բժշկական Ակադեմիայի Իսկական Անթամ ՀՍՍՀ Ակադեմիայի Իսկական Անթամ գիտության վաստակավոր գործիչ Լևոն Հովենիսյանի անվամբ։ Երևանի ավականում միաձայն որոշմամբ maire քաղաքի Աջապնյակ վարչական շրջանի Տիվ 153 հիմնական դպրոցը անվանակոճվեց Բանասարի เลзваբան Պատմաբան Մատանագետ հրապարակախոս հասարակական գիտական գործիչ Ռաֆայել Իշանյանի անվամբ։ Ավականի ավակ <ցիտիտությու> գիտական ուղղությունների ստեղծման մեխանիկայի հայկական դպրոցի հիմնադրման Հայաստանում բարձրագույն դպրոցի եւ գիտության զարգացման գործում ակնառու ցարայությունների ինչպես նաեւ երկրի հասարակական քաղաքական կյանքում ունեցած դերի համար քաղաքապետ Տարոն Մաքրյանի առաջարկով նիաձայն որոշել է գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս Սերգեյ Ալեքսանդրի Համբարձումյանին շնորհել Երևանի պատվավոր քաղաքացի կոչում։ Հատկանշական է որ Երևանի պատվավոր քաղաքացու կոչման շնորհումը համընկել է գիտնականի ծննդյան 90-ամյակին։ Ո՞ր ոքի չպ Ահա որ բան է դախանձը։ Եթե դա մտավ մարտու մեջ, ապա այդ մարտը ուշտ է շուտ կորցանում։ Ուատը նայն մարտիկ, որոնք ամենի չի մեջ գեղեցկություն չեմ փնտրում, այլ փնտրում են ինչ-որ ճարը, ւատը եւ այլը։ Շատ խոսեցի։ Վերջացնելով որպես այսօր արդեն, որպես Երևանի քաղաքի պատվավոր քաղաքացի, խոսք եմ տալիս պատվով պատել Երևանի պատիվը շնորհակալություն մեes ամարիսկապես մեծ պատիվ է ձեզ նման վաստակաշատ պատվավոր քաղաքացի ունենալը եւ մենք հպարտ ենք որ ձեր ժամանակակիցն ենք նշել է տանոն մարկարյանը